تاسته میک نرورد ایرکو آور تاسته میک بوتی کانوما کارا سون کیلومتر کارا سون کیلومتر آستی چان زرویستا زرویشتا کو کورسوف کو کورسوف Երեսունինք, տաստը մեկ, երեսունինք, մի ասա, որ ընդունում ես, ուղակի լսի։ Երեսուն, երեսուն։ Քսանինք, քսանիրեք, քսան։ Տասուտ, տասնինք, պադրաստի ես, ապտի նակոլ անես։ Տաս, ութ, հինգ նակոլ, տաստը մեկ, նակոլ արա։ Իրեք, տաստը մեկ, պուսկը, պուսկը, տաստը մեկ Jack Capelli.